Սիրելի արենակիցներ, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ այս պահին ովքատ երեկո ժամանակ եք գտել և արձագանքել եք իմ հրավերին, այսօր միասին քննարկելու Նիկոլ Փաշինյանի կողմից ազգային ժողովի ամբիոնում արտանետված ստերը, արձանագրենք, հակադարձենք։ Երևի շատերդ ինձ նաև գրում էիք, որ սպասում էիք, զարմացել էիք, որ իր արդեն ես ավանդույթ դարձած ալգորիթմից շեղվել ենք, իր ելույթից հետո ես անպայման ձեզ մանրամասն ներկայացնամ իր ստերը, չէ, ոչինչ չէր եղել, պարզապես տեխնիկական հարց կար, այդ հարցերը կարգավորվեցին և հիմա ուզում եմ ձեզ հետ միասին վերլուծենք, թե Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովում և առասարակ կառավարության ծրագրի քննարկման ժամանակ ինչ հերթական հիմարություններ, զառանցանքներ, ապուշություններ, դավաճանություններ խոսեց, իսկ դրանց պակասը ցավոք սրտի կրկին չկար, որովհետև Նիկոլ Փաշինյանը դարձել է այդ բոլոր բարերի հոմանիշը, դավաճանություն, սրիկայություն և այլն։ Ես խնդրողություն եմ խնդրում իմ ընկերներից, որոնք ինձ հիմա գրում են ինտենսիվ, ես եթերում եմ, խնդրում եմ հիմա մի խանգարեք, հետո կխոսենք և ես մի քանի րոպե նաև ծախսեցինք, որպեսզի մեր հայրենակիցները միանան մեր եթերին, միջև բուն թեմատիկ բոլոր հարցերին անդրադառնալը, ուզում եմ հետևյալ արձագանքն անեմ այդ հարցին, թե արդյոք արժե խոսել նման դեպքերից հետո, մեկա բոլորը սաղ գիտենք։ Իմ ողջ հարգանքով բոլոր են մարդկանց նկատմամ, որոնք իրոք այլևս ամեն ինչ հասկացել են, շատ լավ գիտեն և Նիկոլին գիտեն, վատ իմաստով լավ գիտեն, վատ իմաստով և Արցախյան բանակցություններից են լավ հասկանում և իր ստերը արդեն օդից բռնում են, ոնց որ շատերս, բայց իրոք կարիքը կա խոսելու ամեն անգամ, որպեսզի առաջինը քարոշչական դաշտում չմնա այն գարշահոտ տեղեկատվական աղբը, որ Նիկոլ Փաշինյանը առատորեն, ինչպես լուծ ընգած փիղը, թրքում է ամեն անգամ ազգային ժողովի ամբիոնից, կառավարության նիստից, պրես կոնֆերանսներից և այլն, դա պետք է մաքրել անպայման։ Հակառակ պարագայում իրենց հիմար, տխմար քարոշչամեքենան H1-ը և այլն, այդ բոլորը կպնում են, սկսում են այդ աղբը միակողմանի տարածել։ Երկրորդ պատճառը, ինքը ամեն անգամ նոր երանգներ է մտցնում իր մուտիկների մեջ և այդ երանգները կարող են ոմանց մտցնել թուրիմացյան մեջ գցել, տարակուսանքի մեջ մտցնել և այլն, այդ երանգները նույնպես պետք է պարբերաբար բացահայտել։ Երրորդը, որտեղ նա առաջնորդվում է Գեբելսյան քարոշչական պրիմիտիվ, բայց ցավոք սրտի արդյունավետ սկզբունքով, սուտը պետք է լինի մեծ ու հաճախ կրկնվի, դրա համար ես չեմ հոգնում, իմ ընկերները, գործընկերները չեն հոգնում պարբերաբար հերձել իր ստերը, ու հերձել իմ բառնազուտ մասնագիտական առումով, բայց ստերին պետք է պատասխանել, այդ ստերը անպատասխան մնալ չեն կարող, կներեք ռակուրսի խնդիր ունենք ինձ գրումը։ Եվ վերջի պատճառը, որը պետք է անպայման մեզ դրթի, որպեսզի մենք խոսենք այս մասին, այն է, որ կան քաղաքացիներ, կան մեր հայրենակիցներ, որոնք որ միջև վերջ չեն հասկանում այն ու անդերձ ինչ է կատարվում, ես կողմ ես ասում, եսի ես ասում, մենք ես ենք ասում, եսի ես ասում, արդիկ ես պինգ-պոնգից ենց պարբերաբար նայելով, թե գնդակը ում դարստումը հոգնում են։ Այդ մարդկանց ես մշտապես մի բան եմ խորհուրդ տալի, նաև լրագրողներին եմ այդ խորհուրդը տալի հաճախ, երբ որ կոպիտ ասած Նիկոլն ասում է, որ դրսում արևա, իսկ Աշոտյանը կներեք երրորդին, իսկ ես ասում եմ, որ դրսում անձրևա, պետք չի երկուսից ցիտել, ընդամենը պետք է մոտենալ պատուհանին, բացել վարակույրը ու տեսնել արևա թե անձրևա և արձանագրել, որ եսի ասում էր, էսա, էսի ասում էր, էսա, իսկ իրականում էսա։ Այսինքն մեր քաղաքացիներին նույնպես խնդրում եմ, ոչ թե պարզապես լսել, այլ շարունակել, մտածել, վերլուծել, հասկանալ և ինքնուրույն գալ այն եզրակացությունների, որ մենք փորձում ենք ձեզ ներկայացնել։ Եվ այսպես, նու այսօր էլի հերթական անգամ շատ հիմարություններ խոսեց Արցախի մասին, բանակի մասին, ասու եկեղեցու մասին, Սեր Սարգսյանի մասին, մի խոսքով պացիենտը իր մշտական նոպայի մեջ էր, բայց կային երանգներ են հայտնի
ռուսական խուժանական անեկդոտ նա նյուանսների մասին, ով գիտի, գիտի, ով չէ, ցավոք սրտի եթերում պատմել չեմ կարող, այդտեղ կան նյուանսներ, էլի։ Եվ այսպես հերթով գնանք, ըստ ինչա ինքը այսօր արտաթորել, հիմնական թեզերը ձեզ ներկայացնեմ ու խոսենք։ Այս ուրեմն, ես այսօր կփորձեմ լինել ինչպես միշտ մաքսիմալ հիմնավոր, մաքսիմալ անկեղծ ու մինիմալ պիտակավորող, այսպես ասեմ, թողեմ եզրակացնեմ ձեզ։ Այդ շարժական գույքը, իդեմս Նիկոլ Փաշինյանի շարժական գույք, եկեք իրան այսօր այսպես պիտակավորենք, այսինքն դիագնոզը այդպես դնենք, գույք։ Շարժական գույքը այսօր ասում է, որ Հայաստանը ունի անվտանգային ճգնաժամ, որ անկախության օրվանից ստեղծված անվտանգային համակարգի ճգնաժամ է։ Երկու բան։ Ուրեմն սրա են վնգստացող ուսապարկերը, տարաբնույթ բուրավետ կենդանիները, միջատները, թքող, լիզող և այլ բաներ անող ուսապարկերը, այսօր երեք, այսօր երեք օր ճղում են իրանց, որ չկա անվտանգության խնդիր, ես իմինչ և ինչ և ինչ, այսօր Նիկոլը հելավ նախ միատ թքեց իրանց վրա, ալենություն արեց այսօր, հելավ ասեց, որ կա անվտանգության խնդիր։ Ավելին, այսինքն ֆիքս են, որ Նիկոլը այսօր թքեց ԿՊ-ի վրա, երբ որ ասաց, որ կա անվտանգության ճգնաժամ։ Մեկ, ալենություն անելուց հետո նա փորձեց նորից մտնել նախկինների ջեբը, այսպես ասած, և ասաց, որ դա անկախության շրջանից ստեղծված անվտանգային համակարգի ճգնաժամ է։ Շատ չծանկա, այս թեմայի մասին կարելի է երկար խոսել, հենց առաջին իսկ հարցից, բայց եկեք հասկանանք ինչ է նա ասում, անվտանգության համակարգ անկախության օրվանից, այսինքն Սովետը փլուզվեց, Հայաստանը անկախացավ, սաղ բարդակ ա, քաոս ա երկրում, աշխարում, տարածաշրջանում և այլն, ունա գցում ա այսօրվա իրավիճակ անվտանգության համակարգի ճգնաժամի վրա։ Հայաստանի անվտանգության համակարգը մշտապես բաղկացած ա եղել երեք կարևոր հիմնասյուներից։ Առաջինը սեփական ուժեր, որ ստեղծվել են, դա բանակն ա և դիվանագիտությունը նախ և առաջ, հետո նաև տնտեսություն, բան և այլն։ Երկրորդը ռազմավարական դաշնակից Ռուսաստան, երրորդը գործընկերներ ԵՄ, ԱՄՆ, տարածաշրջանային համագործակցություն եւ այլն։ Հիմա որ սա ասում է անվտանգության համակարգի ճգնաժամը անկախության տարիներից ստեղծված, եկեք հասկանանք։ Մեկը ուրեմն բանակ ԱԳՆ-ն է, մեկը դաշնակից Ռուսաստանն է, մյուսը գործընկեր պարտներներն են՝ ԵՄ, Իրան, ՍՇ, ԱՄՆ եւ այլն եւ այլն։ Ինչ նկատի ունի։ Եթե այն նկատի ունեն, որ իր օրոք ԱԳՆ-ն ու բանակը ու պաշտպանության նախարարությունը թքել են փայտիկին, չգիտեմ, Ալենի հետ իրար վրա են թքել, ովն որը է թքել, ովն փայտիկին է թքել, չգիտեմ, ԱԳՆ-ն, ՊՆ-ն ու Ալենը, օքեյ, կարելի է ընդունել դա որպես ինքնախոստովանություն, ա ճիշտ ասում ես մարդը։ Երրորդ բաղադրիչը, որ Եվրոմիություն, ԱՄՆ եւ այլն, բա եթե այդի նկատի ունի, այսինքն ինչ, արեմուտքի վրա է քարշ նետում, ասում է, որ դուք մեր պարտներները, մեր անկախության տարիներից մեր պարտներները լավը չէ, ո՞նց, բա ինքը լուբիմ չկա անդեղ, չէ, տենց Շար Միշելի, Բլինկենի, Բայդենի, ես Դայան Ռոսի, Էլթոն Ջոնի, ում լուբիմ չկա, ես չգիտեմ, տենց պրոստը անուններ ասեցի արեմության առաջին իսկ եկածի մտքին։ Մեն հաստատ դա այն նկատի չունի, կամ եթե դա այն նկատի ունի, դա լա լավ, այսինքն խոստովանումը, որ ինքը պարզապես, բանա, գիշերային թիթեռնիկ է գեոպոլիտիկ խաղերում, իրան օգտագործը շպրտել են, առաջացել է ճգնաժամ։ Իսկ կարող է երկրորդը այն նկատի ունեն, երկրորդ փաստարկը, որ ձեզ ասում եմ, Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների հապկի եւ այլն։ Եթե հա, ապա պտի որ էլի ցած պլոճիկ ունենար, մի քիչ տեստոստերոն ունենար, մի քիչ խիզախություն, մի քիչ տղայություն, այսօր ասում էր Սերժ Սարգսյանը Բրազիլիայից թե Արգենտինայից էր ասում, որ դուք թի եք զենք մատակարարում, բան տենց իդիոտ էլ եք ներեք բառիս համար, այցերի գրաֆիկը իր տեստոստերոնի հետ կապ չունեցող գործոն է այս պարագան, երրորդ նախագահի այցերի գրաֆիկը։ Բայց ինչև է, եթե Ռուսաստանին նկատի ունի, բախի բարձրաձայն չի ասում, վախում է, բա որ վախենում է, բա խի է տենց իրան բան պահում, բա խի ենք մենք ես վիճակում առասարակ։
Այսինքն այս իր թեզը, որ մենք մեղավոր չենք, ընդհանրապես այս ամենասկզբից երևի թե պետք ասեի, շատերդ երևի զարմացել եք, որ արա այս Նիկոլես ինչ բարեկիրթ է, թե պետ բարեկրթության դիմակ երեք պատիվ ունեմ Դաշինքը, Հայաստան Դաշինքի միշակ պատգամավորներ միասին պատրեցին Թագուհի Թովմասյանի ակցիա, որ ինչ բարեկրթություն, տարական բան չունեն, անդիմախոսներին վերաբերելու տեխնիկա չունեն, տարական, ել չեմ ասում հարգանք բան եւ այն, ինչ բարեկարծում ես, կան Նիկոլ ես քանի օրը խաղում ես բարեկիրթ Նիկոլ, տիպը ես մեղավոր եմ, բայց սաղն են մեղավոր, հիմար թեզա, որը շատերին կարող է դուր գալ, տիպը սաղ մեղավոր են, այդ այնց ապուշ թեզա, որտեղ Նիկոլը փորձում է իր մեղքի ես կան բաժինը, հավասարեցնել Լևոնի, Քոչարյանի ու Սերժի, ինչ որ մեղքերի ու սխալների հետ, ու ասել դե սաղս մեղավոր ենք, էլի, ու միամիտ լսողը կարող է մտածել, դա ճիշտ ասում էլի, դա սաղ մեղավոր են ես 30 տարի բան եւ այլն, հա 30 տարի սրբադասման տարիներ չէ, ախի ո՞ր մեկիդ կյանքն է, այդ կարծիքի տեր մարդկանց, ո՞ր մեկիդ վերջի տարվա 30 տարիների կյանքը եղել անթերի, թաքուն ծնողներից չեք ծխել, ինչ որ այլ բաներ չեք արել, օրենքով արգելված, պուտուրիկ կաշարք չեք տվել ինչ-որ մեկին, ես իմ սուպ չեք խոսացել, ինչ-որ մեկի հետ շայի համար չեք շփվել, այդ 30 տարին վատ էր մեր երկրում թեզի բոլոր կողմնակիցներին, ուզում եմ հարցնեմ, ձեր կյանքի այդ 30 տարիները ո՞նց է անցել, այդպես ձեր ոտքերը ամպոտ էին, մեջքի հետևից քոր էր գալի, թևերն էին աճում, սրբադասման ընթացքի մեջ էիք, էլ ինչ էիք անում, ուզում եմ հասկանալ, էլ այն որ հսկայական պետությանը ձեր անձի համեմատ 3 միլիոնանոց պրոբլեմների տակ ստեղծված պետությանը, որ աուն եք կպցնում վերջին 30 տարին, ձեր վերջին 30 տարին ինչ ա եղել, դա ուզում եմ հասկանալ, այդ հարցի պատասխանը թո որոնեն էս մարդիկ իրանց մեջ, իսկ մենք շարունակենք մեր վերլուծությունը, եւ այսպես ուրեմն այս թեմայի մեջ մյուս կարևոր հանգամանքը հետևյալն է. Նիկոլ Փաշինյանը կարող էր հանգիստ ասել, որ մեղավոր Աստված է, որ սա այն անվտանգային համակարգի ճգնաժամն է, որը Աստվածն է ստեղծել, որովհետև հայ ժողովրդին Աստված, երբ որ բոլոր ժողովրդներին հողեր է բաժանել, տարբեր հողեր եւ այլն, ամեն մեկին մի տեղ նստացրել է, այսպես ասած, մեզ բերել է, հասցրել է այս աշխարհակահաղական խաչմերուկին, ասել է դուք էլ ստեղ եք հայերով ապրելու, ընկարար հանգիստ ասել, որ Աստված է մեղավոր, որ մեզ բերել է աշխարհակահաղական խաչմերուկի մեջ, հայրենիք է տվել, ասել է այս հողը ձերն է, այս ջուրը ձերն է, այս սարը ձերն է, այս քարը ձերն է, այս ծառը ձերն է, այս լեռը ձերն է, տիրություն արեք, ու տենց ստացվել է, որ այդ մեր հայրենիքի վրայով ով ասես չի գնացել եկել, հռոմեացիները, պարթևները, բյուզանդացիները, արաբները, մոնղոլները, ես իմ ով մամլուկները, բաներ, խաչակիրները, ռուսները, թուրքերը, պարսիկները եւ այլն եւ այլն, Աստված է մեղավոր, որովհետեւ ես հայ ժողովրդի ճակատագրույն բերումով այս աշխարհակահաղական իրականության մեջ երկրագնդի այս կտորի վրա բաժին ասած հայրենիքի չելենջն է, մեզ էս է բաժին ասել, Պորտուգալիայում չենք, որ սաղ օվկիանոս լինի, այս կոմից էլ մի հատ Իսպանիա, որ հետո նս հորողբոր տեղեկ լինենք, ասենք լավ, ասենց օքեյ է, կապրենք առանց անվտանգային մարդ արավելների եւ այլն եւ այլն, այսինքն այս թեզը ոչ իմ առաջի ասած վելուծությամբ, ոչ երկրորդ վելուծությամբ Նիկոլ Փաշինյանի ես ասածը որևէ քննադատության չի դիմանում, հաջորդը, նա այսօր ասում էր, որ ասում է Ադրբեջանը 2011-ին Կազանյուն, որ հրաժարվեց ստորագրելուց այդ փաստաթուղթը, տեսակ, որ իրան ոչ մեկ չպատժեց, ինքը զենք սկսեց ստանալ եւ այլն եւ այլն եւ այլն, հիմարություններ, այսինքն սեփական սխալները սրբագրելու համար եւս մի տենց LSD-ի, քաղաքական LSD-ի ազդեցության տակ դուրս թված ապուշություններ, ինքը մոռանում է, որ դրանից հետո ոչ միայն Ադրբեջանն, այո, փորձել զինվել, հոխորտալ իր դիրքերը ամրացնել, այլ նաև Հայաստանն է համարժեք միջոցառումներ ձեռնարկել, Հայաստանը 2011-ից հետո նույնպես համարժեք միջոցառումներ է ձեռնարկել եւ պաշտպանական ոլորտում, եւ դիվանագիտական ոլորտում, եւ պետականաշինության ոլորտում, եւ այլն եւ այլն եւ այլն, այո, Ադրբեջանին որ զենք էին վաճառում մեր ռազմավարական դաշնակիցները, դա շատ տհաճ երևույթ էր, որի մասին խոսել են մենք, մեր իշխանության օրոք ենք խոսել դրա մասին,
Բայց մի մոռացեք, որ հենց 11-ից հետո Հայաստանը ստացավ նաև Իսկանդեր եւ այլն եւ այլն եւ այլն չթվարկեմ ինձ զինատեսակներ, այսինքն Հայաստանի հետ կապած, տենց չի որ 11-ին Ադրբեջանը ռիվոկ էր անում, իսկ մենք ոչ։ Ադրբեջանին թվում էր որ նա ռիվոկ է անում, որոշակի դիսպրոպորցիա գուցե անկալելի լիներ իր համար։ 16-ին փորձեց այդ դիսպրոպորցիայով, ինքը մտածեց, որ ինքը ստեղ է, մենք ստեղ է, ապրիլյան պատերազմով մտնի, արագ բլիցկրիգանի, փոխի իրավիճակը ռազմադաշտում, շուպման գծում և դիվանագիտական կարգավորման համար նոր պայմաններ թելադրեց։ Ստացվեց, ինչպես կասեր Սալավիովը իր եթերում, խրենը զդվա, թե 16 թվականի ապրիլին Ադրբեջանի մոտ որևէ բան ստացվեց։ Եվ մարտի դաշնում, շնորհիվ մեր բանակի, շնորհիվ 75 անմահացած տղերքի և ապրիլ-քարոզյա պատերազմից հետո դեռևս մինչև մայիս իրենց կյանքերը զոհաբերող տղերքի և դիվանագիտության մեջ, որտեղ Հայաստանը մտցրեց շրջանառության մեջ Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, որոնցից Նիկոլ Փաշինյանը հենց է ուխո դնում, ոնց որ կներեք բարերիս համար, երեկո ուրբաթ երեկոյը ազատ խոսենք, հա, հենց է ուխո լինում, ոնց որ Սատանան արծաթից, խաչից, ոնց որ Սատանան սխտորից, այտենց Սատանան տեսնում է, խաչակնքվում է, ասում ես Վիեննա, Սանկտ Պետերբուրգ, կներես Տեր Աստված, որ սենց օգտագործում եմ այդ սիմվոլը, մենք ասես փախնում ա, չքվում ա, անեյանում ա, զրոյանում ա, ոչնչանում ա, որևէ կրուտի տեղ չունի։ Բայց եթե 11-ից հետո տենց Ադրբեջանը ու Ալիևը տենց լավ տղա էր, բայց 16-ին հոկտեմբերին Խեր Ալիևը ասում, որ միջազգային հանրությունը ինձ ստիպում ա ճանաչել Արցախի անկախությունը, խի, կարակ որևէ մեկը տասեք, Նիկոլ, մի հատ հոդաբաշտ բացատրություն չեք տվել, ադրբեջանցիք այս քանի օր այդ թեզին փորձում են հակադարձել, չեն ժխտում, է, ասում են, հա, տենց բան եղել է, բայց Ալիևը տղա է եղել, դիմացել է։ Ու հիմա չեմ ուզում մտնեմ համեմատության մեջ, թե Ալիևը տղա է եղել, քո համեմատ, թե ինչ է եղել, եւ այլն, ամենայն դեպս Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի համեմատ ոչ մեկը տղա չէք, ոչ Ալիևը, ոչ էլ Նիկոլը, ոչ էլ դու Նիկոլը, դեռ դրա համար երկուսը տալ, մեկը Բաքվից, մեկը Երևանից վնգստում եք երրորդ ու երկրորդ նախագաների ասցեին, ոնց որ Ալիևը 2 օր առաջ իրենց ադրբեջանական մամուլով ու դու այսքանի վախտա վնգստում ես պարզապես Սարգսյանի նկատմամբ։ Հաջորդ բանը, որ նա այսօր ասում էր, ասում է, «Էսա ձեր դիվանագիտություն, դուք եք հզոր դիվանագետներ, ասոցիացիան համաձայնագիր էիք բանակցում, բայց ի՞նչ եղավ, չստորագրեցիք, մեկ օրվա մեջ փոխեցիք եւ այլն»։ Ու ես չեմ ասի, որ նա տգետ է, չէ, նա ոչ էլ հիշողության կորուստ ունի, նա դիտավորյալ, անբարոյական, ապուշություններ, ստեր ինչպես իր թմի մի մասը, մի զգալի մասը, որը խելոք է, բայց անբարոյական, մնացածը եւ անբարոյական են եւ տխմար, այսօր կա երևի ազգային ժողովի ես 3-օրվա քննարկումների մեջ հասկացանք, ԿՊ-ից գոնե մի հատ ծալքունի ուղերում էտի ու խելոքն է, ով որ ծալք չունի, սովորական միջի միջակայական ԿՊ դեպուտատն է, արանքում իրանց միավորումը մի բան, բոլորը անբարոյական են իրանք քաղաքական մարդկային առումով անբարոյական են։ Հաջորդը, հա, այդ որ վատն էր ասոցիացիան համաձայն, դու լավ գիտես, որ դա մի օրում չի եղել, 100 անգամ քեզ հոդվածով բացատրել գրել, լիգբեզը տարել ենք, որ այդ միֆը, որ մի օրվա մեջ փոխեցին, դա դուք եք ստեղծել այդ միֆը, դուք եք ստեղծել պատրանքը, որ Սարգսյանն էլ մեղա, որ տենց եղավ, որ Մոսկվան ճնշեց եւ այլն եւ այլն, 100 անգամ ապացուցվել է փաստերով, թե խիա դա եղել, հիշեցնեմ, կարճ դա եղել, որ Եվրոպական միությունը այդ ժամանակ փոխեց խաղի կանոնը, երբ որ մենք սկսում էինք բանակցել Հայաստանին, ասացին կարող է եւ լինել, հետո երբ որ ռուսները էլ սկսեցին ավելի ինտենսիվ հակնել, եվրոպացիք ասին, չէ, եւ չի լինի, կամ-կամա, դե ես կամի պարագայում ի՞նչ պետք է ընտրեն, Նիկոլ, բայց լուրջ տղա էր, դուրս գա իր հապկից, հավայ խոսում ես, Եվրասիական տնտեսական միությունից, ոնց որ Էդմոնի գրած տեքստը այն Երկ դաշինքի ժամանակ Էդմոնը տեքստը գրեց, դու էլ բան հելար կարդացիր, բա դուս գայիք, եթե կարեք դուս գայիք։ Հաջորդը, բայց այդ որ սա այդպես վատ է, որ Սարգսյանը քեզ վատ ժառանգությունը թողել Եվրոպական միության, բա քեզ քեզանից սկսած մինչև քո վերջի ճկլաս ԿՊ-ական վնգստուկ հենց եվրոպացի եք տենում, ասում եք սեպա, սեպա, ո սեպա, քիչ ամնում է սեպայի համար մի հատ
Միատալ իրանց համար բան պարեք, ստրիպտիզ պարեք, սեյ պան պետք է անել, սեյ պան մեր ճանապարհային քարտեզն է, սեյ պան մեր ռեֆորմների բլուպրինտն է, սեյ պան մեր տեսլականն է, սեյ պան մեր համար բան է, յա, լուրջ եք ասում, այսինքն դու հասկանում ես, չէ՞, որ դու և քո թափթփուկները Սերժ Սարգսյանի թողած բանակցային քաղաքական ժառանգությունից կուրք եք սարքել, որտեղ այդ Սեյպան մենակ գովում եք, որ եվրոպացիների տաշերների այդ խաղը կներեք բարիս համար, Սեյպան դուք չեք իրականացնում անգամ, բայց այդպես լավ տղա ես, քեզ այդպես եվրոպացիք սիրում են բան, դու այդպես իբր լեգիտիմ է իրելի, ես այդպես լեգիտիմության ինչ-որ բանի մեջ է իրելի, այն որ մի խոսքով լավ զուգահեռներ չտանեմ խուժանական, որ դու տես լեգիտիմ էիր, բայց եվրոպական հանձնաժողովի նախկին ղեկավարը Ժան-Կլոդ Յունկերը, որ դու 18-ին գնացիր Բրյուսել, սկսեցիր գովալ, որ ես Հայաստանի առաջին բանն եմ, որ լեգիտիմ եմ եկել եմ Բրյուսել, այդ մարդը քեզ չֆրած ասեց, այն դուրը տեսնում եք, պարոն վարչապետ, ասեցիք այո, մարդը շարունակեց Յունկերը ասեց, այս դռնից ով մտել է իմ մոտ, ես ընդունել եմ Հայաստանից, ես իրենց լեգիտիմ եմ համարը, ու դե դու փսկեցիր, ուտե դու վնգստում էիր ցավից, որովհետև քեզ թվում էր դու ես գնալու ես որպես Բրյուսելի պիսի ուշի մալչիկի կոնկուրենտ, մի հատ պիսի ուշի մալչիկ աշխատես Բրյուսելում, քեզ պրոստը նստացրին քո տեղը հենց այդտեղ, դու էլ այնքան էիր ցավում, այնքան էր մռմռում քո ամեն ինչը, բոլոր հնարավոր տեղերը, որ գայկար այրոպորտ Բրյուսելում, վիդեոն կա ժողովուրդ ջան, լրագրողներին հավաքեցիր, ասեցիր, Եվրոպական միությունը չի ֆինանսավորում մեր հեղափոխությունը, այդ 10 միլիոն փողը էին ինձ առաջարկում, ես ու ինչ օլիգարխի թափտամ, դրա ջեբից այդ 10 միլիոնը դուրս է գալու, այդ սաղ կա, մտեք նայեք, թե մի բար, կարող է գեղեցկացնում եմ, բայց թե մի հատ թեմա, թե մի հատ իդեա, թե մի հատ գաղափար, թե մի հատ երևույթ, չափազանցնում եմ ամոթ ինձ, պրծանք ես ասոցիաց մանկո փուչիկից, գնացինք առաջ, ես օրերի խոսում էր, ասում է, Սերժ Սարգսյանը 2018-ի ապրիլին, ասում է, ստեղ խոստովանել է այս ամբիոնից, որ բանակցությունները փակվում է, չեն, և պատերազմ բան ֆլան բեֆան, 100 անգամ ասել եք, գիտեք, չէ, նա ոներեսի պես, ապուշի պես, կներեք, իրան ապուշի տեղ դրած սրիկայի պես ավելի ճիշտ, Սերժ Սարգսյանի այդ վիդեոն, որ նայում ա, ասենց, Սարգսյանը վարչապետ առաջադրել է, ասենց երկար խոսել է արդ ու պատասխանել է, հենց այդ մասը լսում է ստոպ է տալի պուլտով, ասենց պուլտով կնոպքեն սեղմում է իրան թվում է, թե Սերժի խոսքը պրծանում է, ատե պրծանում է իրականությունը, այսինքն ինքը Սերժի խոսքից իրանի հետ ինչ որ պետք է, դրա վրա ասենց պուլտը սեղմում է, ստոպ կադրը բռնում է, ասում է, հա, էս էր, այդ ստոպ կադրը, որ անջատում եք, հաշարունակությունը հետևյալի մասին է, միջազգային հանրությունը, ակնհայտ ամիսկի խմբի համանախագաները, Հայաստանի կողմից են, իսկ Ադրբեջանը դեստրուկտիվ է, այսօր Նիկոլը հասկանալով, որ այդ թեզը չի կարող կոտրի, այս հիմար բաները առաջ էր բերում, որ Ադրբեջան բա որ դեստրուկտիվ է, բա Խիլան չէին պատժում, եւ այլն, դրա մասին մի քիչ առաջ խոսեցինք, նաև հիշեցնեմ, որ պատժում են Եվրոպական միության բոլոր զեկույցներում, մարդու իրավունքներին վերաբերող միջազգային բոլոր զեկույցներում Ադրբեջանի նկատմամբ ունեցած բացասական գնահատականները լծակ էին Ալիևի վրա, հա, իդեք ասեմ պարջողներն էլ նաս չի սրբեր են, տես 12 առաքյալներով հավաքվել են ու որոշում են ովա ճիշտ ովա սխալ, իրանք էլ իրան շահերն ունեն, եւ այլն եւ այլն, այսինքն դա առանձին մեծ քաղաքականության թեմա է, որի մասին հիմա չեմ ուզում խոսել, այսինքն 18-ի ապրիլին Սերժ Սարգսյանը ինչ է ասել, ասել է Ադրբեջանը մցրել է փակուղի, կա պատերազմի վտանգ, բայց Սերժ Սարգսյանն էր գլխավոր հրամանատարը, բանակը գլխատված չէր, սպառազինությունների պլանը 2000 ATS անօթաչու թռչող դրոն առնելու ուժի մեջ էր, մի քանի դիվիզիոն տոր առնելու ուժի մեջ էր, քաղաքական վերնախավ ԱԳՆ-ից մինչև պարլամենտական դիվանագիտություն նորմալ մարդիկ էին, նորմալ աշխատող հայրենասիրի մարդիկ էին, քուչերից, քուչեքից բերած աղբամաներից հանած թափտված բաներ չէին, սիգարետի բիչոքներ չէին, ոնց որ հիմա տարբեր պաշտոնների վրա նշանակել ես, իսկ միջազգային հանրությունը տեսնում է, որ Հայաստանը օքե, Ադրբեջանը մեղավոր է, Ադրբեջանի վզին էլ դրված էին Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, նայեք Մինսկի խմբի համանախագաների եռակողմ հայտարարությունները 16 թվականի նու ապրիլյան պատերազմից հետո, միջև 18 թվականի փետրվար, նայեք ու համոզվեք, որ այդտեղ տենց
Ադրբեջանցի կեն իրենց ճղում, որ անցնենք բովանդակային բանակցումների, հայկական կողմը ասել է նրան, որ ասում եմ, չէ, Վիեննա, Սանկտ Պետերբուրգը չանես, Ադրբեջան, վիզես դեպ արեք, միջազգային հանրություն, համաձայնել ես, կանի, նոր կշարունակենք բանակցումները, չէ, որ մեզ պետք է վստահության մտնելորդի ամրապնդում, չէ, որ մեզ պետք է մեխանիզմներ շփման գծի վրա, որպեսզի հասկանանք վաղը մեզ օրովակարակում, չէ, որ մեզ պետք է միջազգային մանդատ ունեցող մեխանիզմ, որով կարող ենք պարջել ագրեսորին, ես էլ Հայաստանի տեսակետը, ու դա աշխատում էր, բա ապրիլյանից հետո միջև 18-ի իշխանազավթում, բախի էլ Ադրբեջանը չէր կրակում այդքան, բախի թազապատերաշ չկար, բախի, այսօր Մամիջանյանը ճիշտ ասեց, բա, ու, այդ բարը խնդալու է, տղա ես, տենց հարցադրումը խնդալու է քո հանդեպ, տղա ես խնդանք միասին, հրապարակի Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգությունից ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծը Արցախի խնդրի կարգավորման հետ կապված 16 թվական հրապարակի ճիշտ ասեց Հայկը, դու ես գրիֆը դնում գախնիա, ոչ գախնիա, համար դու ասում ես, հելնում ես, ասում ես Սերժը նամակ է գրել հուշ գախնիա, բայց պատմում ես, այսինքն քո Վեճը չպտի լինի գախնիա ուժ գախնիա, ոնց է մի դեպքում ուժ գախնի հրապարակում ես, մյուս դեպքում վախում ես, կամ չես ուզում, որտև գիտես, որ դա քո դեմը աշխատելու։ Եվ այսպես հաջորդը, ինչ ասում, ասում ենք 2020 թվականի պատերազմ, ասում ենք վաղուց էր սկսել, 15-16 թվականներից էր սկսել, ասում ենք, ու ըստեղ ինքը մի քիչ սխալվում է, հայ ժողովրդի գոյության պատերազմը ստեղծվել է իրա մեկնարկել է հայ ժողովրդի ստեղծման պահից, հայ ժողովրդի ֆիզիկական գոյության առաջին պատերազմը հայկն է տվել բելի դեմ հիմա, ինչքան է պատմական, ինչքան է առասպելական եւ այլն, եւ մեր այս 4,500 տարվա պատմության մեջ հայ ժողովուրդը, որ իրար գումարել է, այսպես ինչքանի տարի է խաղաղ ապրել այս 4,500 տարվա մեջ, երևի մի 500 տարի չի լինի, դաժե քիչ երևի, հենց որ ասում ես 2020 թվականի պատերազմը 15-16 թվականից է սկսել, մի քիչ էլ հեռու գնա, մինչև հայք պետք է հասնես, մինչև Աստված պետք է հասնես, որովհետև Աստված մեզ բերել է փոխանակ Պիրենեիներում դներ, Ալպերում, Դալնի Վաստոկում, Սուրբ Սախարայում, բան Անդերում միտեղ մեզ դներ, չէ, բերելը դրել է այս մերձավոր արևելքի առաջավոր Ասիայի Կովկասի արանքում, բերելը մեզ դրելը հայկական բարձրավանդակում, այտենց է ստացվել մեր, բախտերը տեյա բերել, մենք ըտեղ ենք հայտնվել, տակ չտ 2020-ի պատերազմը, որը հայրենապաշտպանական պատերազմ էր, մեր ժողովրդի համար, ոչ թե քո համար, հայրենապաշտպան պատերազմ էր, այն տղերքի համար, որոնք հավատում էին քեզ, ասում ես, եկեք գնում են մոբիլիզա, մոբով գնում են, որ դու այսօր սրիկայա բարո հելնես այդ մոբով ու կամավորներով եք աստեղ եքին ասես կրակել չգիտեն, կողնորոշվել չգիտեն, են տղերքի, որ բերել բրախել եք 44 օրյա պատերազմի ժամանակ դիրքերում իրեքած ավտոմատ եք տվել առանց կամանդիր, առանց բան բրախի ու փախել եք այդ տղերքին, մոբով, կամավորներով տղերքին դու այսօր սրիկայա բարո հելնում ես, բանը ձեռս առնում, մեզ կարակել չգիտեին, ես իմիս չգիտեին, դու, Նիկոլ, կներեք, բորբոքվում եմ նման թեմաների դեպքում, որ հիշում եմ ինքը կա, իսկ այդ տղերքից լիքը մարդ չկա, այդվում իմ ու ձեր շորջապատից, ու կապչունի շորջապատը, այդվում լիքը անծանոտ մարդիկ, որոնք արդեն ենքան հարազատ են դարձել, որտեղ իրանց չլնելու մեջ բոլորիս մեղքն է, որովհետև բոլորիս մեղքով է, որ այսօր կա անարդարություն, իդեմս ազգային ժողովի ամբիոնից, որպես ՀՀ վարչապետ ներկայացող խոսացող, աննախադեպ սրիկայի, այսպես ասենք, տակ չտո պատերազմ 2020-ի 15-ին, 16-ին չի սկսվել, սկսվել այն պահից, երբ որ ազատ Աստված այն օրից, երբ որ կամեցավ մեր ժողովրդի մեջ շունչ փչել ու բերեց բարձրավանդակի վրա հայկական տեղադրեց, այդտեղից սկսել է մեր գոյության կռիվը, տակ չտո լավ չես գցում ջեբերը նախկինների, մի քիչ ավելի հեռու գնա, հաջորդը, այսօր գրզո կոչվող ազգային ժողովի պատգամավորի մանդատ առած քաղաքական ծառայությունների ծառայություններով գնաց եւ ֆինանսական ծառայություններով Նիկոլ Փաշինյանին գնաց Խաչատուր Սուքիասյանը առաջինն ասաց, որ այդ բանակը հայկական չէր,
Nu, cănărec, normal երկրում, ինքը որ դուս գարը տեից, normal հասարակությունում կներեք. Այդ բանակում ծառայած իրականում, ամբողջությամբ ծառայած կյանքը տված հարազատներ կորցրած մարդկանց ձեռիշտ պտի չպրծներ, ամոթանքի, ձվերի, պամիդորի, քֆուրի տակից պտի դուրս չգար. Այսինքն հազարավոր զոհերը որ տվել են Արցախյան 3 պատերազմների ընթացքում, այդ հայկական բանակի սպաներն ու զինվորները չէին, երագույնի տակ չէր այդ բանակը ստեղծվել, այդ բանակը հայրենիք չէր պաշտպանում, դուք հասկանում եք, Վազգեն Սարգսյանի հետ իբր թե գաղափարական կամ անկամ բարեկամական կապեր ունեցող Նիկոլա Սպասարկուն էր, դուք հասկանում եք, որ այսօր որ գրզոն ասեց, որ բանակը հայկական չէր, այդ Վազգենի հիշատակի ուղղությամբ ալենություն էր. Այդ Վազգեն Սարգսյանի արած գործի ուղղությամբ ալենություն էր. Ով չգիտի ալենությունը ինչա, թքելու հետ է կապված. Այդ սպարապետի թողած ժառանգությանի զավակ չունեցող սպարապետի միակ զավակի անարգումն էր. Բադուկ ուր եք, բադուկ ուր եք, բայց լրագրողներ, մի հատ զանգեք Վազգեն Սարգսյանի հետ արյունակցական կապեր ունեցող, բայց իրեն ուրացած, մոռացած, իր քաղաքական պաստամենտի վրա կանգնած ու այդպես էլ քաղաքական գործից չդարձածներին զանգեք ու հարցրեք. Զանգեք ու հարցրեք, ասեք ձեր գրզոն ու Նիկոլը ասում, Նիկոլն էլ ասել. Ասում են, որ բանակը հայկական չէր, այն բանակը, որի համար Վազգենը կյանք է տվել. Ու ոչ միայն Վազգենը, հիմա պարզապես հիշեցի Նիկոլի Կովկա և Նիկոլի համար ծվարած քաղաքական շրջանակների, որոնք բացի գենետիկ կապից ուրիշ ոչ մի կապ Վազգենի հետ չունեն. Բայց հազարավոր Հայաստանում եք սփռված գերեզմաններ, ու այն տղերքը, որոնք գերեզման չունեն, բայց զոհվել են այս պատերազմի ընթացքում, առաջին պատերազմի ընթացքում. Բայց լեզուսը չի ֆռում ասել. ԵԿՄ-ի ներկայիս ղեկավար կազմ տուներով Պետրոսի մոտ հետևից մարդկանց ուշացած հայույախառը բաներ տանալու և մեր տված պատասխանի տակը մնալուց հետո, բայց չես ուզում միաթելին ես ասես, բա ուր եք, դուք պատկերացնում եք, սրիկայությունը հասել է հենց դրան, որ ասում ենք բանակը քանդում են հետևականորեն, ձեզ թվում էր գրզոն պատահական էր հելը ասել, որ բանակ հայկական չի, չէ, ես գիտեի, որ Նիկոլ իրան պաշտպանում, ես դա զգում էի, որ Նիկոլը հելնելով այդ թեզը փորձի շարունակել. Բա Նիկոլին, Նիկոլ, բա տղետ ինչ բանակում ա ծառայել, կարմիր բանակում ա ծառայել, տղետ, բա դու որ բանակի գլխավոր գերագույն հրամանատարն էիր, որ բանակի, կարմիր, որ բանակ, ես ուզում եմ հասկանամ, դու որ բանակի գլխավոր գերագույն հրամանատարն էիր, դու որ բանակի Տաուշյան հաղթանակով էիր հպարտանում, սիպայների, որ բանակի, ամազոնուհիների, որ բանակի, մատ ինձ ասա, 300 սպարտանցիների, այդ ում բանակներ, այդ ինչ բանակ էր, ես նորից եմ ասում, այսօր ազգային ժողովի ես խայտառակությունից հետո և Նիկոլին և գրզոին հատկապես պետք է դիմավորեին մարդիկ, ովքեր այդ բանակի համար կյանք են տվել, որոնց հարազատները, քույրերը, եղբայրները, ամուսինները այդ բանակում զոհվել են, պետք է հիմա ողողված լիներ լրատվական դաշտը, անգամ միջև ես արսած Նիկոլականների բաց աչքերը, որ ցիպայ այդ տղա, դու ով ես, որ բանակին այդպես բան ասես, գեներալից հետ կոչվածներ հիմա, որ տենց նստած եք ընդեպ, պայն նա շտաբ և այլ են, դուք որ դուց եք, դուք ինչ բանակի բաներ եք, են ում եք զանգե SMS-ներով ինչ-որ աչոտներ տվել, ես որ ինչ էր ասում ձեր ԳԳՀ-ն, ինչ էր ասում, գերագույն գլխավոր հրամանատար կոչվածը ինչ էր ասում, էդ ում էր նամիկա տանում, հաջորդը, ասում է բանակցային գործընթացից, ասում է, թղթեր չեն մնացել, ասում է, ես խի պտի դրանց հանդիպեի Սերժին Քոչյանի, Լևոնին, ասում է, պտի թղթերը, թղթերը լնեին, ես գնայի կարդա, ես ո դեբիլ չեմ, ես կարամ կարդամ ու հասկանամ,
Նախ կներես դեբիլ ես, որտեղ կան հազար ներեգոց, այդ կարդացածը չես հասկանում։ Բացի այնից, որ քեզ ձեր չի տալի կարդացածը հասկանալու, դու դեբիլ ես։ Որ ասում ես դու ես ում ենք, տարաճանաչ մարդիկ ենք, թող կարանք արդեն ջոգեն։ Դու դա կարդացածը չես ջոգում։ Երկրորդը անբարոյական ես քեզ դա պետք չի, բայց դա լսա դնում եմ մի կողմ։ Չկա ախմար պետք է լինա էլ ու մենք սրան վստահել ենք ժողովուրդ ջան մենք ասում ենք որ չասեք դուք եմ ասում դες նեղվեք մենք ազգովի սրան վստահել ենք մենք ազգովի միչև հիմա վարչապետ ընելը կն իրան թվում է այդ բանակցությունների ժամանակի ինչ ըլնում է սաղ գրվում է մասնավոր զրույցներ տպավորություններ այդ տխմար այդ բանակցությունները մենակ արձանագրված բանակցությունները չեն այդտեղ որ սաղ արձանագրվի տեղ անձնական շփումներ կա, անձնական տպավորություններ կա, հմտություններ կա, իշմարներ կա, որ քեզ պետք է պատմեն, որը ինչա, ով ոնց է իրան պահում, ուժեղ ու թույլ կողմերը բոլոր բանակցողների, այդ ինչ թղթի մեջ պետք է գրվի, բա որ սա թղթի մեջ գրվեր, այդ շեֆերի դեմքերը, բայց մեմուարներ քի պետք է գրեր, Բոլտոնը Տրամպի մասին օրինակ, եւ այլն, եւ այլն, ու պտենց բոլոր պատմական մեմուարները, կամ ինքնա բիոգրաֆիաները ղեկավարների Չերչիլը, Օբաման, Քոչարյանը եւ այլն որ սա գրել են։ Խին գրե, եթե սա պետք է գրվի դու հոմ ապուշ չեք ռետորական հարցը։ Դե պարզ չի որ այդ բանակցությունների ժամանակ լիքը ներփություններ կար, որոնք չեն արձանագրվում, լիքը մասնավոր զրույցներ կա, որոնց մասին դու պետք է իմանաս, լիքը միջնորդների եւ հակառակորդի հոգեբանական պարտրետի դիմանկարի նրբություններ կա, որ քեզ պետք է պատմեին։ Եվ հետո դու չես 2019 թվականին մտեկի մեջ, ժողովուրդ ջան, Facebook։ Հիմա ով որ նայումա խնդրում եմ, այս վիդեոյի տակ դրեք իմ այն վիդեոն, որ դե Նիկոլը 19 թվականին ասումա, որ պետք լինի ես Սարսակսայինը, Քոչայինը, Լևոնինը կասեմ կգան ինձ կպատմեն, որ պետք լինի ասումա։ Ասում եմ պետք չէ, էլի քեզ։ Հետո հելնում ասում է, որ Սերժը տանը հարցը լուծելու համար մարդ էր ուղարկում, բայ Արցախով բան ուներ ասելու, խի երկու տող չի գրե ուղարկի, դու հիմար ես, այո, կներեք բարս համար, օրենքով ՀՀ բոլոր պաշտոնաթող նախագաներին հասնող տան համար, որ քո աշխատակազմը բանակցելու հանդիպելա երրորդ նախագահի գրասենյակի ներկայացուների հետ, այդ նշանակում Սերժը մարդ է ուղարկել, որ դու իրան տուն տաս, դու պարտավոր ես դա անել, օրենքն է այդպիսին, օրենքը, որ դու պարտավոր ես տուն տալ նախորդ նախագահին, դա քո պարտավորությունը, դա քո տալ չտալով չի, դա քո բարի կամքը չի, ու իդեպ չես կատարել այդ պարտավորությունը, դրա մասին չենք էլ խոսում, քո մոտ է մռմռում, որ դու մարդուն տնազրկել ես, հիմա էլ իբր թե ապօրինի գույքով փորձում ես նոր քրեական գործ եփել ու քո վրա թքող չկա, քո կողմ նայող չկա, դու մռմռում ես այն բանից, որ ինչ կան ուզում ես մեզ ճնշես, մենք մեկը փաթաթած ունենք, նախագահից սկսած մինչև ամենավերջի պինդ հանրապետականը, չեմ ասում բոլորս, ճնշող մեծ ամասնությունս, փաթաթած ունենք, դրա մռմռում ես, ու քեզ դրել ես տղուտեղ, լավ տղուտեղ, որի մոտ ինչ-որ եկել են Սերժ մարդ հաղորդել, որ տան հարցը լուծի, դա քո պարտավորությունն է, դա Սերժի տան հարցը չի, դա երրորդ նախագահ, ինչպես երկրորդ ու առաջին նախագահներին հասանելի տան հարցը դու չես լուծել, ու ոչ մեկ քո մոտ հատուկ մարդ չի ուղարկել, քո աշխատակազմը բանջարաբոստանային բանակցել է երրորդ նախագահի գրասենյակին աշխատակազմի հետ, ասում է բան ուղարկեի կարանքում էլի, ասում է Բակո Սահակիչ, ասում է տոյ իմ հետ էր կոֆե խմում, տոյ իրանց հետ էր խմում, բան ուներ ասելու, տո չերես Բակո թո ասել, դու ես այսքանը հիմա ինչ որ կասեմ, կարամ ձեզ ասեմ, Բակո Սահակիչը մանրամասն իշխանազավթումից հետո, երբ հանդիպել է նախագահին, մանրամասն Սերժ Սարգսյանի հետ քննարկել է մադրիդյան սկզբունքները, ինչ որ պետք էր իմանալ Բակո Սահակյանին ամբողջությամբ բանակցումների ժամանակ ինքը գիտեր, և ստեղծված իրավիճակում Սերժ Սարգսյանը Բակո Սահակյանին մշտապես իր մտահոգությունները հայտնել է Նիկոլի օրոք բանակցային գործընթացի մասին, մշտապես, ու ես էլ կարամ ասեմ, իսկ դու գիտեիք, որ Նիկոլը Արցախի նախագահին մի տարի տարեբերը խաբել է, Նիկոլը դաժե Արցախի նախագահին Բակո Սահակյանին չի ասել 2019 թվականի ապրիլին, որ Լավրովը
Բանակցային փաստաթուղթ է փոխանցել հայկական կողմին, ՀՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ-խաղաների կողմից։ Նորից կրկնում եմ, իմ ունեցած ստույգ տեղեկություններով, հասկանալի է, չէ՞, որտեղից այդ տեղեկությունները։ Բակո Սահակյանին, Նիկոլ Փաշինյանը խափել է մի տարի տարել, ասելով, որ չկա բանակցային փաստաթուղթ, այն դեպքում, որ 19 թվականի ապրիլին Լավրովը փոխանցել է ՀՀԿ Մինսկի ԱՄՆ-խաղաների կողմից նման փաստաթուղթ։ Այս օրը, 3 տարի առաջ հենց այս օրը, դա Լավրովը ասել է բարձրաձայն, որ ես փոխանցել եմ 19-ի ապրիլին։ Այդ իմ բաների մեջ դրած է Facebook-ի։ Հաջորդը։ Որն ասեմ, որ ասեմ։ Ժողովուրդ ջանով զբաղված է, կարա գնա հետո գա միանա, զրուցում ենք, էլի։ Ես ուրբաթ բոլոր իմ պլանները cancel եմ արել ձեզ հետ շփվելու համար։ Դրա համար մանրամասն եթում եմ, կոմ ինչ պետք է թորեսի, ով հետ ուզում է հետ գա։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ով միջով հիմա լսում են, հալե ուզում են լսեն։ Այսօր ինչ ասում, ասում եմ, ես եկած չեկած, ինձ ասում էիք հողատու։ Ես ասում եմ, բան չի բանակցել, ինձ ասում էիք հողատու, խի էիք ասում հողատու։ Ասեմ խի ենք ասում հողատու։ Եթե քո նման տուն չգիտի, թե խի ենք մենք ես ասում հողատու, ասեմ։ Մենք ես 18 թվականի հենց իշխանազարդման օրերից գիտեինք, մենք հողատու չենք ասել, բայց մենք գիտեինք, որ ասում եմ ասում էինք հողատու, այդ հավաքական բան եմ ասում։ 18 թվականի իշխանազարդումից հետո մենք գիտեինք, որ դու հողատու ես։ Դրա մասին 100 անգամ ասել ենք։ Ազգային ժողովում, երբ որ մայիսի 1-ին քեզ չընտրեցինք, իմ ելույթը 18 թվականի բառացի այդտեղ դրած է։ Իմ եւ իմ ընկերների։ Միջև այդ որեկար հանրապետական ֆրակցիա ապրիլի 30-31 երկու օր էր ոնց որ։ Այդտեղ լիքը տես հարց ու պատասխան կա։ Ասեմ խի։ Մենք գիտենք, որ դու տանուլ ես տալու 18 թվականի իշխանազարդան, հետևանքով հետեւյալ պատճառները։ Առաջինը, ամենաանմեղը, դու չունեիր գիտելիքներ դիվանագիտությունից, քաղաքականությունից, միջազգային հարաբերությունից, որպեսզի Հայաստանի նման բարդ երկրի ղեկավարի չլինեիր, կառավարի չլինեիր։ Մենք գիտենք, որ քո նման անգլագետը, այս դեպքում անգլագետը գա, հակիամը հելնելու է։ Երկրորդը, դու փորձ չունեիր քո խորհրդարանական դիվանագիտության մեջ դաժը, որ ուներ, նշ չեկլաս տեղեր էիր, դու քեզ տանում էին, դες պրոստը խմցնեն մանտան միտեղ բանանան, այն իմ ու քո նկարը բալկոնի հիշում է, Զալատոյ կալցո գասինից 2017 թվականի, այդպես խմցնում տանում ոչ մի խոսքով, պետք է իր ընդդիմության դեկորացիա էիր, դու լուրջ բան չէ, քո խմբակցությունում եղել են լուրջ մարդիկ, քո համեմատ լուրջ, որոնք ավելի լավ դեկորացիա էին, գվում էին, բվում էին, որտեղ պետքա ձեն էին հանում, որտեղ պետքա ձեն չէին հանում, կային այդպես մարդիկ։ Դա դու չէիր, ըկը դու նաև հմտություն չունեիր, դու անփորձ էիր եւ տգետ, այս երկու պատճառ։ Երրորդ պատճառը, որովհետեւ մենք արդեն այդ ժամանակ էինք զգում, որ քեզ դրսի ուժերն են դերում իշխանության, դրսի ուժերը ժողովրդի մանիպուլացնելով, քո միջոցով, խափելով տեխնոլոգիաներ եւ այլն, կոնկրետ ուժ, ռեսուրսներ եւ այլն, ստեղծելով համաժողովրդական շարժման պատրանք, դրսի ուժերը քեզ բերում էին իշխանության։ Ու մենք ամենասկզբից էլ գիտեինք, զգում էինք, հասկանում էինք, որ 18 թվականը այդ իշխանազավթումը Արցախի մասին էր, Արցախի պատճառով էր։ Այդ էլ քեզ երրորդ պատճառ, թե խի մենք ամենասկզբից զկռահում էինք, որ դու հողատու ես։ Չորրորդ պատճառը, քո նախկին կարծիքները։ Արցախի հարցով դու միջև վարչապետ ընտրվելը լիքը հիմարություններ, տխմարություններ, դավաճանություններ ես խոսել հայկական բանակի Արցախի մասին, տո քո գրքում, տո քո թերթի խմբագրականներում, տո քո ելույթներում, տո լիքը տեղերում, այսինքն մենք օթիշտ մենք գիտենք դու ինչ ես շնչում, ինչ թարախ ես շնչում հայ ժողովրդի պատմության ու Արցախի հանդեպ։ Հետո քեզ 4-րդ պատճառը եւ 5-րդ պատճառը։ Քո ընտրվելուց անմիջապես հետո դու որ գնացիր Ստեփանակերտ եւ առաջին իսկ ասուլիսի ժամանակ Ստեփանակերտում
Ասացիր մի բան, որ այս էйֆորիայի մեջ գտնվող ժողովուրդը ողջունեց, ծափարեց, ինչպես ցանկացած տխմարությանը, որ դու միջև 44-օրյա պատերազմ ասում էիր, մոլորյան ժողովուրդ։ Բայց արդեն դու գնացիր, ասիր, առանց Արցախի չեմ բանակցելու, արդեն առաջի սենց թրիկը շպրտեցիր, միջազգային հանրության բանակցային գործընթացի, Մինսկի խմբի, Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի ասցեինս, թք, արդեն շոկ էր, որտեղ նման տխմարություն կարող էր ասել այն նախորդ բոլոր պատճառներով, այ հենց դու։ Հետո դրան հետևեցին մյուս գիքսերը մեղմ ասած, երբ որ ինքնորոշման իրավունքը կամաց-կամաց դուրս եկավ քո և քո արդոս նախարի խոսույթից, երբ որ Դուշանբեում Սիլիբիլի անելուց հետո մեր Վիեննայի և Սանկտ-Պետերբուրգի պայմանությունները ծախեցիր, երբ որ գնացիր, եթե չեմ սխալվում, Դավոսում էր դա, Ալիևիս տեղեկանալու համար բանակցությունների մասին, արդեն պարզ էր, որ համազգային ինձ եկել է, պարզ էր արդեն, էլ ավելի էր պարզ, այդ սաղ տեսանել էր, ընդվենք 18-ից գիտեինք, որ դու հող ես հանձնելու, ոնց ես այդ հողը հանձնելու, բանակցուներով, թե ինքան ես վրցնելու մարդկանց տանես 5000 երեխու գլուխ ուտես, այս ժողովրդի վախը բռնես մահվան ու կորստի նկատմամբ ու տենց հանձնես և այլն և այլն, այդ արդեն ուրիշ հարց էր։ Հաջորդը, մյուս հա մեծ բանը, որ ինքը բրդումա, որ ինքնորը Մադրիդյան սկզբունքները քխեին, դե 100 անգամ ընդդիմությունը և հանրապետականից և մյուս ընդդիմադիր դաշինքից ասել է, սաղ ինքնորոշման իրավունքի հետ կապած, պարզապես մի բան ասեմ, Արցախը դուրս էր եկել Ադրբեջանի սովետական հանրապետությունից ու լինելով չճանաչված պետություն, միջազգային քաղաքական ընտանիքի լիարժեք անդամ դեռևս չէր դարձել, Ա կետից դուրս էր եկել, ճամփին էր, Բ կետ դեռ չէր եկել, Բ կետ պետք է հասցնեինք Արցախի պետականությունը, ամբողջ բանակցային բովանդակությունը Մադրիդյան սկզբունքներին դրա մասին էր, որ Արցախը արդեն Ա կետում չի, Ա կետից դուրս է եկել, այն որ ապուշագույն սոֆեստություն ես անում, որ տիպը բա ումից պետք է ինքնորոշվի, բա եթե Արցախի հարցը առաջի հանրաքվեվ լուծվելա, այդ դոդոշ կներեք բառիս համար, բա այդ սաղ բանակցունները ինչի համար էին, բա որ ասում ես հենա դուք ճանաչեիք անկախությունը Արցախի 30 տարի, Հայաստանը տենց ի՞նչն էր, Չակ Նորիսներ, Բրյուս Վիլիսներ, Անդրելովկա, Բրյուս Լիներ, ես ի՞նչ տենց, չեմ ներս սիրում Բայևիկներ տենց, Լուսաոքի Յուրի Վարդանյաններ, ուժեղ տղերքից մերոնցից էլ ասեմ, ասես մենակով հեններ աշխարհի դեմ, ասես ես ճանաչում եմ ու պարս, դաժը Ռուսաստանի նման գերտերությունը, երբ որ Աբխազիան և Օսեթիան ճանաչեց, ինքը ինձ ճանաչեց պատերազմից հետո, դուք դա մոռանում եք, միջև 2000 թվական Ռուսաստանի նման ուժեղ տղեն, Աբխազիան և Օսեթիան քիչ էր ճանաչում, միջև օգոստոսյան պատերազմը 2008 թվականի չեղավ, ռուսները ճանաչում էին, իսկ իրանց ճանաչելուց հետո էլ մեկը պետք է կողքից էլի ճանաչողներ լինեին, դրա համար այս մանր մունր պետություններ կամ Ռուսաստանից շատ կախված պետություններ, Նաուրու, ես իմ չեմ հիշում, Տուվալու, որ պետություններն են, հա մեծերից կախվածներից Վենեսուելա, Սիրիա եւ այլը, դաժե Ռուսաստանի նման գերտերությունը պատերազմով է ճանաչել հարավային Օսյան ու Աբխազիան, պատերազմով, հենց այնպես չի ճանաչել, չի ասել 30 տարիով սա ճանաչում են, որտեղ դաժե Ռուսաստանը չէր կարա մենակով աշխարհի դեմ դուրս գար, ուր մնաց Հայաստանը կարներ դաներ, չէ, Հայաստանը Արցախին անվտանգության երաշխավորն էր, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ջահակիրն էր բանակցային գործընթացում եւ աշխարհի հետ խոսալու, բարիշելու կարմիր գիծը չհատող քյաստամ տալու համարժեք որոշ լուծում էր ման գալիս ու գտել էր այդ բանաձևը, այն մեծերի հետ բարիշել էր, պայմանավորվել էր, մեծերը օքեյ էին քաղաքական իմաստով, դրա համար Ալիևը ասում ինձ դրսից ստիպում էին, որ ես Ղարաբաղը ճանաչեմ, դրա համար Սերժ Սարգսյանը պատերազմի ժամանակ 44 օրյա չէ, 4 օրյա պատերազմի ժամանակ, երրորդ օրը թե երկրորդ հավաքեց ՀՀԿ դեսպաներին Երևանի, ասեց գնացեք ձեր շեֆերին ասեք, որ եթե
Երկարեց էս պատերազմը, ես ճանաչելու եմ Ղարաբաղը։ Իսկ ճանաչել նշանակում է խաչ քաշել ամբողջ բանակցային գործընթացի վրա։ Ասես տղեք, չեք ուզում պատերազմ, միջազգային հանրություն է, գնացեք Ալիևին սաստեք, թե չէ ճանաչելու եմ, սաղ փոզմիշան եմ ձեր, սաղ ես ջանքերը եւ այլն։ Ու ինքը ճիշտ էր, որովհետեւ Հայաստանը չէր ագրեսորը։ Որտեւ հայկական բանակն էր ռազմադաշտում հակարվածը տալիս էր ադրբեջանցիներին։ Դրա համար Սերժի լեզուն երկար էր, որովհետեւ եւ բանակի վրա համագուն էր եւ դիվանագիտական հաջողությունների։ Ու նաև դա էր պատճառը, որ Ադրբեջանի խնդրանքով դադարեց 6 ապրիլյան պատերազմը, 4-րդ օրը։ Հիմա իշենք 44-օրյա պատերազմը, 44 օր տևած պատերազմի ընթացքում Հայաստանի Հանրապետությունը, իդեմս քեզ Նիկոլ, այսինքն կներես դու չունեցար տղայություն, խիզախություն, ազնվություն, որովհետև դա քո պլանների մեջ չէր մտնում, որովհետև այդ պատերազմը բերելու մեջ դու էլ ես նպաստել քո քաղաքական ու այլ տեսակի ձախողումներով, դու դրա համար չես ճանաչել Արցախի անկախությունը 44 օրյա պատերազմի ժամանակ, որովհետև եթե 4 օրյա պատերազմի ժամանակ Սերժը 3-րդ օրն ասում էր, որ գնացեք ասեք, թե չէ կճանաչեմ, դու 44 օր ես ունեցել այս մեսիջը հղելու համար ցանկության դեպքում, չէիր ուզում նեղացնեիր մեծերին, օքեյ, մեծերից ամսի 10-ին հոկտեմբերին Ռուսաստանը դիլ արեց, որ չկրակեն, խախտեցին ադրբեջանցիք, կարայի զանգեր ասել Վլադիմիր Վլադիմիրովիչ, я тебя очень уважать, но Азербайджан стрелять, я Карабах признавать, քո փայլուն ռուսերենով, ու Պուտինը բան չեր ունենա քեզ ասելու, որովհետև դիլ արել Ադրբեջանը մեղավորը, դու այլ ընտրանք չունես, լավ, ուզում էր մի քիչ եվրոպացիներին ժեստ անել, 17-ին հոկտեմբերի Մակրոնը դիլ արեց այդ նոր հրադադար, էլի ադրբեջանցի խախտենցին, կարեր զանգել ասել բոնժուր Մակրոն, je suis à la maison, Ղարաբաղ լաղմենի, կամ Ղարաբաղ էտա ինդեպանդան, էտա լես չէ սովորում դու, խի դա չարեցի, խի հետո սպասեցիր ամերիկյան որոշ լոբիստերի կտելը կերար, որ Տրամպը հեսա քեզանով զբաղվելու է 10 օր տարամբերին, արանքում Պուտինի առաջարկը 19 հոկտեմբերի կանքել զինադադարը, պահելով Շուշին, մի քիչ տարածներ զիջելով վերջ տալ պատերազմին, որտեվ քեզ ասել էին, սպասի ես ամերիկացիք լուծելու են այս հարցը, 10 օր տևեց մինչև ամերիկյան զինադադարը, որը մի օր չդիմացավ, քեզ մեզ օգտագործեցին, մի քանի 100, եթե չասեմ 1000, 1000-ից ավել զոմ ենք ունեցանք հոկտեմբերի 19-ից մինչև նոյեմբերի 9-ն անկար ժամանակահատված, որովհետև դու չկնքեցիր, չգնացիր այդ առաջարկության, այսօր էլ ասում ես եկեք հանձնաժողով, անենց բաներ են ձեզ սպասում, այդ ի՞նչ հոկտեմբերի 19-ը, ինչ էիր ասում, հոկտեմբերի 19-ի մասով ես ձեզ հիասթափություններ կպատմեմ, եվ այդ որ հիասթափություններն է, այն որ 44 օրյայից 2 օր առաջ գնացիր Պետրոսի մոտ հյուր ասում էիր, ես Ադրբեջանի մասին անենց բաներ եսա կպատմեմ, կպայթի Ադրբեջանը, այդ նույն օպերայից ա Նիկոլ, հա, որ ասում ես ծատեր, հա, տղա ես, խնդալու է, չէ, արդեն, ասա են Պետրոսին, Մետրոսինով կա այդ կողմերը, մեկը բոլորը քեզ են լսում, հանձնարարի 20 թվականի սեպտեմբերի 25-ի քո հարցազրույցը հեռարձակեն, առանց բաների, ոնց կա հեռարձակեն, հեռարձակեն 20 թվականի պատերազմից 2 օր առաջ քո այն հարցազրույցը, որ դու ասում ես ես առնես բաներ եմ ասելու Ալիևին, պայցստեմ, կզսնեմ ես իմինչ եւ այլն եւ այլն, մեր տղերքի հաշվին տղա էիր փորձում ձևանալ, մի խոսքով էսա խիչ ես ճանաչել, որովհետև քեզ պետք չէր ճանաչում, դուք անգամ դու են մեր ջարդած ձեռով ես քվեարկել եմ դրան, էլի ներողություն եմ խնդրում Սարգսյան Արմենին ընտրելու համար, ներողությունս խնդրել եմ 19 թվականին առաջին անգամ պատերազմը կապ չունեմ, երկուսով երաշխավորեցիք ու ձեր են կողքի թափ թփուկները, ջեբի սուտի արեմտամետ վնգստուկները, որ հիմա էլ կան, երաշխավորեցիք, որ ադրբեջանական նավթա և գազամուղներին չեն կրակելու, ու ոնց կրակենք, այդ երկու բան զենքն ուներ Հայաստանը,
44 օրյա պատերազմի ժամանակ երկու կարևորագույն բան կարար աներ Հայաստանը։ Վաբան գնալով, որ մեկ այլ կորցնելու բան չունենք։ Արցախի անկախության ճանաչում եւ ադրբեջանական նաֆտագազային խողովակաշարի ռմբակոծում։ Լեգիտիմ ատակա է դա, լեգիտիմ, որովհետեւ այդ փողով գալիս էր զենք Ադրբեջանին, որը սպանում կոտորում էր մեր խաղաղբնակչությանը, ռազմագերիներին ու զինվորականներին մարտի դաշտում։ Լեգիտիմ թիրախ, պետք է հայտարարել, որ ձերս գազամուղեր, նավթամուղեր Ադրբեջանի տարածքում, մեզ համար լեգիտիմ թիրախ էին ու խփեին, եթե նորմալ մարդ լինեիր։ Դա լա խնդալու։ Հաջորդը, ասում է, շատ բան կա, լավ, ամենակարևոր բաները ասեմ, ասում է, ժամանակ էին ձգում, ասում է, նախորդ իշխանությունները, ասում է, Սերժը Քոչարյանը, Լևոն, ժամանակ էին ձգում, ասում է, լուծեք, ինչքան, եթե այս պրոստը մոռանայինք, որ Նիկոլա Անբարոյականը, կմտածենք, որ ինքը պրոստը դեբիլ է, տխմար է, տգետ է, որովհետև ինչքան տգետ պետք է լինես, որ ազգային հարցով ասես, արդեն լուծեիք ես հարցել, հլա ասում, միչև ինձ լուծեիք, կնես չի, ես շատ երջանիկ եմ, 18-ից հետո որեկել եմ, Հարաբաղի հարցով եմ զբաղվում, լուծեիք ես հարցը։ Այսինքն, ժողովուրդ, այս վերջի 30-40 տարվա մեջ գետ մի հատ օրինակ չկա, որ որևէ ժողովուրդ, դաժե ավելի երկար պատմության, հրաժարվել է իր ազգային պայքարից, իր ազգային նպատակներից։ Կիպրոսը հրաժարվել, այսային Կիպրոսից ինչ անցել է 50 տարի, խրենս դվա, Ճապոնիան հրաժարվել է Կուրիլներից ինչ անցել է 70 տարի, ավել դաժը, խրենս դվա, Սերբիան Կոսովոյից հրաժարվել է, չէ, խրենս դվա, դաժը Կոսովան պասնակի ճանաչված, դե սերբերին մի ձեռով ճնշում են, մի ձեռով կտում են եւ այլն, ճանաչելը ոչ, հրաժարվելը ոչ, Բոսնիայում հրաժարվել են, ոչ, չկա տենց դեպք, Վրաստանը հրաժարվել է, Աբխազիա, Օսեթիայից, նույն 30 տարինա, ոչ, ոչ մեկ չի հրաժարվում իրանկրտումներից, երազանքներից, ազգային պատկերացումներից, արաբները հրաժարվել են Երուսաղեմից, ոչ, Իսրայելը հրաժարվել է, ոչ, այդ Նիկոլի պատկերացմամբ հայ ժողովուրդը պետք լիներ աշխարհի ամենաանթասիպ ազգը, առաջինը պատմության մեջ, այս նորագույն, որ պետք է հրաժարվել իր ազգային նպատակներից, հա, չի կարելի հոգնել պայքարելուց հայրենիքի եւ սեփական ապագայի համար, չի կարելի, 30 տարի կտրվել այդ բանակցությունը, 40-50, ինչ աննասուն դավաճան թեզը ասել, որ ժամանակ էին ձգում, 18-ին արդեն էլ ձգելու տեղ չկար, տոլ լավ է, հեսա 18-ին առանձին կանդրադառնանք նորից։ Հա, իդեպ այս լոգիկայով, որ տիպը դե 30 տարի ձգինք էլ տեղ չկար, ես չեմ կասկածում, որ եթե նա մնա իշխանության, Նիդայ բոկ, մեռնենք սաղս, Հայաստանը մեռնելու է, եթե նա մնա իշխանության, Արցախն էլ հետը, հելնելու է մի օր ասի, որ արա դե ժողովուրդ ջան, ի՞նչ ցեղասպանություն, հլա տեսեք այս նախկինները, արա այս 110 տարի ենթադրենք, 110 տարի վիզ էին դնում, որ Թուրքիան ճանաչի, դե չի ճանաչում, բա ճանաչել տայիք Թուրքիային, բա չի ճանաչում, տենում եք, դեպսո էլ ձգել չի լինում այս ճանաչումը, եկեք մոռանանք ցեղասպանությունը, ի՞նչ ցեղասպանություն, 110 տարի անցել է, Թուրքիան չի ճանաչում, չի էլ ուզում ճանաչի, դե վերջ դնենք, գնանք տենց, մի խոսքով, ես չեմ զարնում, նույն բանն է, ասել, որ Արցախյան հարցից դե լուծում էիք, լուծեիք, 30 տարի անցել էր, ժամանակ էիք ձգում, եւ ես դրա համար քակի համը հանեցի, կներեք բարիս համար, այդ ամենամեղ բանն է, որ կարելի ասել, նույնն է, ինչ որ հելնել մի գեղեցիկ օր ասել, որ դե Թուրքիանը չի ճանաչում, ցեղասպանություն եկեք, դրանից էլ հրաժարվենք։ Հաջորդ բանը, որ ասում է, Մինսկի խմբի համանախագահները ասում է, իրար հետ չեն շփվում, ես ինչ անեմ, հիմա մաքսիմալ անհայույանք բացատրեմ, ինչ պետք է անել,
Հայաստանը պետության ազգային ժողովում անցյալ տարի Գարնանը ոնց որ թե, երբ որ արդեն ուկրաինական պատերազմը մեկնարկել էր, նա ելույթ ունեցավ, որի հիմնական թեզը է տվյալն էր. Միսկի խումբը չի աշխատում, չկա. Բայց մենք հո չենք սպասելու, որ Միսկի խումբը վերակենդանանա. Մենք պետք է գնանք առանձին երկկողմանի բանակցությունների. Լսում եք ժողովուրդ? Խնդրում եմ, ով որ գտնում է այդ լինքերով, կարա գտնի, խնդրում եմ այդ կտորը գտեք, չպցրեք ես վիդեոյի տակ. Անցյալ տարի Գարնանը նոր էր սկսել ուկրաինական պատերազմը, նա փոխանակելնի ասի Մինսկի խումբ, ես հասկանում եմ ձեր գլոբալ գզվրտոցը, բայց դուք միակ ֆորմատն եք, որ կարող եք զբաղվել Լեռնային Ղարաբաղի հարցով. Ուստի ես պաշտոնապես հայտարարում եմ, քանի դեռ Մինսկի խմբի համանախագաների ձևաչափը օպերացիոն չի, աշխատանքային չի, գործարկվող չի, այս հարցով բանակցություններ, բովանդակային բանակցություններ առաջարկում եմ սառեցնել, անցնենք մնացած խնդիրների կարգավորմանը, մինչև որ դուք մեծերով վերակենդանացնեք Մինսկի խմբի ձևաչափը, կամ միասին ստեղծեք այլ ձևաչափ, չգիտեմ, ինչ-որ մի բան, բայց ելնել էլ ասել Մինսկի խումբը չկա, ու ես պետք է գնամ երկկողմ հարաբերությունների հետ, նշանակում է ոնց որ ասես կնիկս տունը չի, սիրուհի բերեմ տուն, կամ մարդս գործողման մեջ է լևի գնամ. Այդ ետա, ես ես լոգիկան եմ բացատրում, եվ պետ չեր Մինսկի խմբի համանախագաների ձևաչափի բացակայությունից կամ պարալիզից օգտվել ու Հայաստանը հանել աշխարհաքաղաքական աճուրդի, Հայաստանն ու Արցախը ասենք սկուտեղի վրա, գեոպոլիտիկ շպագատներ իշնել, գեոպոլիտիկ պուտանա դառնալ, տարբեր մայրաքաղաքներում ես կտստում են գնում ես, բոլորին ինչ-որ բաներ ես խոստանում, տարվում մեր հաշվին, տալիս ես ու ճողվել ես, ու դրա համար ես իջեք 4 օր ա, այն որ քո տսյանը հանգիստ ես, ես դա գիտեմ հոգուդ խորքում ինչ ա կատարվում, քեզ այդ բոլոր մայրաքաղաքներում բոլորը հերթով օգտագործել են, օգտագործում են ու մոտիկարի ասեմ, ոչ մեկ տեղ չի ուզում լինել քեզ, քեզ օգտագործում են, բայց ոչ մեկ քո հետ չի ուզում պսակվել, կարող եմ սենց բացատրել, քո հետը լնում են, լինում են, քեզ քաշում են, տանում են, ֆրցնում են, պատիվ են տալի, ոչ մեկ քո հետ չի ուզում պսակվի, Նիկոլ, դրա համար ես դու սենց ընկճախտի մեջ, դու հասկացել ես, որ դու ոչ թե երկրի իմաստով, երկիրը քո վեճը չի ընդհանրապես, երկիրը քո մանանեխին չի բաբշե, ի՞նչ երկիր, դու հիմա այդ սութի բարեկրթության մեջ, այդ սութի համերաշխության մեջ, վախ կա քո աչքերի մեջ, ու այդ վախը ոչ այնքան ազգային ժողովի հանդիմությունից է, ոչ այնքան անգամ, որ շարել ես քո ախրանիկներին, ոչ այնքան ժողովրդից է, թե պետ այդ զոնտիկը սենց լավ ահազանգեր, էլի քո համար ժողում ես, ադրբեջանական դրոշի այրումը քո քթի տակ, քո դդմազգիի կողմից կազմակերպած միջոցառման, քո աշխատակիցներից մենու քո կառույցի աշխատակիցներից մեկի կողմից, սենց ասեմ, դու դրա համար ես մանթո, դու վախում ես քո համար այլևս, դու քո համար ես վախենում, քո աչքերի հատակում, բացի նրան, բացի այն բոլոր մարդկային ու անմարդկային մեղքերից, վախ կա, վախ, որովհետև դու բոլոր տեղերով ֆռացիր մի քանի կրուգով, քեզ սաղ տեղերով օգտագործեցին, բայց ոչ մեկ քեզ տեղ չի ուզում կանգնել, դու ոչ մի տեղից գարանտիա չունես ոչ մի լուծումով, ոչ Մոսկվայում, ոչ Վաշինգտոնում, ոչ Բրյուսելում, ոչ Բեռլինում, ոչ Բարսելոնա, ոչ Բրազավիլում կներեք, ոչ Փարիզում, ոչ մի տեղ չունես դու, ես է քո պրոբլեմը, դա քո անձնական գոյության պրոբլեմն է, դու դողում ես քո վրա, դու երկրի վրա չես դողում, եթե ինչ-որ մեկը քեզ գարանտիա տարած ես ասես տապրով Սյունիք Վայոցեր կդրում տանում եմ, դու վաղուց դա ստորագրել էիր, վաղուց, պատերազմով կլնի բերովի այդ հողերը կանձնեիր, թե կստորագրեիր, վաղուց ձևը գտած կլնեիր, քեզ գարանտիա չեն տալի, քեզ ասում են արի ֆրֆրանք, գնանք օբյեկտ, բայց չենք պսակվելու հետդ, աղջի չենք ուզում քեզ, դու փչացած ես, բարի բոլոր իմաստներով, քեզանից հոտ է գալի աշխարհում, գարշը հոտ է գալի, դու մովետոնը քո հետ շփվելը, անկախ նրանից, ով քեզ ոնց է շոյում, ինչ պատիվ են տալի, ինչ են բթում, ոնց են ժպտում և այլն, ու այդ վախը քո հատակի աչքերի հատակում, դրանից է, ու այդ վախը ֆիզիկական գոյության ոչ միայն Հայաստանից, այլ նաև դրսից, Նիկոլ,
Հաջորդը. Շատ հիմ, հա, ես էլ պետք է մի քանի բան էլ ասեմ ու վերջ, հա. Նոյեմբերի 9-ն ասում, ո՞ տեսակ ես մս ստորագրելուց ինչ քֆուր, ինչ բան ասեք իմ հասցեին, ասացիք, հիմա սախս ասում, այտենք ցիտում, որ նոյեմբերի 9-ի համաձայն ռազմագերիները պետք է ազատվեն, նոյեմբերի 9-ի համաձայն ապա շրջափակում պետք է լինի նոյեմբերի Պատկերացնում եք ինչ կան անբարոյական պետք լինի մարդը, որ կապիտուլացիոն դավաճանական թուղթը ստորագրելուց հետո, այլ լեկտիությունը նա Հելնյասիարը դուք չեք այդ թղթի վրա աղում տալու։ Դա այդ տխմար, դու չես հասցրել իրավիճակը նրան, որ միջև նոյեմբերին եղած բոլոր փաստաթղթերի վրա խաչ ես քաշել, բոլոր տեսակի, քո բոլոր ելույթներով դրանից հետո, Ադրբեջանի ԽՍՀՄ տարածքով անվերապաճանով, բոլոր հիմա ադրբեջանական թեզերը տարածելով այդ հիմարություններով, բերել ես մի հատ նոյեմբերի 9-ի վրա ես մեզ կպցրել։ Որտեղ բոլոր պրո-ադրբեջանական բաները արված է, դու թղթով ավելի շատ հող ես անձնել նոյեմբերի 9-ին, քան 44-օրյա պատերազմի ընթացքում մեր բանակն է թողել, դու Արցախի կյանքի երկրորդ ճանապարհը քելբաջարով դու ես անձնել, դու ես ադրբեջանական ռազմագերիներին տվել ադրբեջանցիներին, իսկ մեր ռազմագերիներին 2.5 տարի է չենք կարում գտնենք, չեն գալիս տներ, չի վերադարձվում, այդ սաղ դու ես արել, ու դու կարում ես լկտիաբար հելնես ասես նոյեմբերի 9-ին մեկ ցիտում, դուք տեսում եք սաղաս ասում ենք նոյեմբերի 9-ով Լաչինի, արա խիպտի հասնեինք Լաչինի Միջանցկի հույսին մնալուն 5 կիլոմետրանոց ուրիշ պետության խաղաղապաս զորքերի գործունեության օպերացիոն էֆեկտիվությանը, որ հիմա էլ դու ֆռում ես, ասում ես, որ բանաբար նոյեմբերի 9-ը Լաչին ասում է, դու գետին է մտնես դու, Լաչինի պրոբլեմը դու ես ստեղծել, որտեղ միջև նոյեմբերի 9-ը Լաչինը առհա ասենց էր, քելբաջարից միջև Հորադիզ Լաչին էր մեծ, մեծ, որտեղ 5 կիլոմետրանոց մի հատ բան խալխի զորքերը մեջ ադրբեջանական նշանակետերի վերևից ու քո քարավուզին չի արդեն 120 օրը, այս է վիճակը, նոյեմբերի հետ մի դրվագն եմ ձեզ պատմում ընդամենը, մի դրվագը, Լաչինի մասով, որ այդ խեմ ժղայնացած, Լաչինի Միջանցկի բացման հիմքում այդ նոյեմբերի 9-ն է, հասկանում եք, խոստացել եմ ձեզ, չհայերել չեմ հայո, մաքսիմալ բովանդակային ու հիմնավոր, միայն ձեզ համար, հաջորդը, իրեք բանել ասեմ ու վերջ, ասում այմ ամենը մեծ պրոբլեմը, գիտեք, որն ասում ժողովրդություն, ասում այմ, ես պատի ձեզ 19 թվականին հելնեի ասեի, որ Արցախի հարցում պատի նշաձող իջացվի, ասում այմ պրոբլեմը դրա մեջ ասում, անցալ տարի եմ ես ձեզ ասեի, 22 թվականին եմ ասեի, ես ձեզ պատի դա շուտ ասեի, ասում այմ, հասկանում եք, հիմա հարց, բանատ էմոցիաները թողում ենք, հարց, եթե դու 19 թվականին արդեն իբր թե գիտեիր, որ իրավունքը ինքնորոշման ԽԽ-ա, որ Արցախ, Ադրբեջան է, որ ըստ քեզ էլի, որ դու ասա, 19 թվականին նշաձողը չես իջացրել, ջան դամս, սա ասում եմ, եթե ո ժողովուրդ ջան, չկտրեն տանեն իրան թափ թփուկները, կտրեն կոնտեքստից, 19 թվականին ասում էր նշաձողը պետք է իջացնենք, ուշ եմ ասել ձեզ, բա 19 թվականին նշաձողը չես իջացրել, հերիք չի այդ տղա, գնացել է Ստեփանակերտում, սրտում Արցախի, նշաձողը բարձացրել է սարա, ասել ես Արցախը Հայաստան է եւ վերջ, եթե մենք ասում ենք ինքնորոշում ու վիզա ենք դնում իրավական, իսկ դու ասում ես ես նշաձողը պետք է իջացնեի, ապսուս չեմ իջացրել, այդ տխմար, դու ոչ մեն չես իջացրել նշաձողը քո լոգիկայով, դու դաժե դա բարձացրել ես, ասել ես Հայաստան, Արցախը Հայաստանա եւ վերջ, մի հատ ալենություն, սենց հաստ խորխաբեր ալենություն անելով Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի վրա, Մինսկի խմբի համանախագաների վրա, Ալիևի կեղտոտ բերանը քո կեղտոտ լեզուն դնելով, հիմա ում ես եք ինչ ասում, որ ասում ես ես 19-ին պտա, ում ես դրա էշի տեղ արա, այդ ինչ դիշովի կրուտի, դաժե դուք ենքան
Ինքան ես լեկտիացե որ անգամ քո կրոտիտների մի քիչ արժանահավատության, մի քիչ տրամաբանության, մի քիչ գիտելիքա հեն լինելու վրա, անցյալի հետ մի քիչ կապերի վրա դաժե թքա ալենություն ունես։ Ալենաց ունես, այսպես ասենք։ Եվ հաջորդը։ Եմ որ ասում ես, ես եկա, ասես տեսա, փոխանակ ասեի նշաձողը իջացնենք, ես էլ երկար վախտա ես նախկինների թողած բանը դե սխալ մատուցել է այտենց ինքնորոշման։ Այս սուտ ես ասում։ Դու նախկինների ժառանգությունով բանակցած լնեիր, այս օրը չենք ընկնի։ Դու նախկինների թողած ժառանգությունը Ալիևի վրա չծախեիր, մնացածն է քամուն չտայիր, մենք այս օրը չենք լինի, սեփական կետից չսկսեիր, մենք այս օրը չենք լինի, դու ինքան ես խճճվե, մոռանում ես, որ դու ես ասես, ինչ ուզում բանակցում եմ, սեփական կետից եմ սկսում, ոմանք փորձում են կաշկնդել ընտրված ներկայացուցիչներին բանակցային սեղանի շուրջ, հիմա էլ ասում ես, ես էլ մինչև 18 թվական եղած այդ սախ հեքիաթը ձեր ժողովուրդ ջան, ինքնորոշում պլան բեֆան բան, ես էլ եմ նույն բան ասել։ Կղանք ես կեր, եթե դու նույն բան ես ասել։ Կղանք ես կեր, եթե դու նույն բանն ես շարունակել։ Դու աղավաղել ես նախորդ բանակցությունները ամբողջությամբ, այսօր ասում ես պետք է պլանկեն իջացնել հլը 19-ին, 19-ին այդ պլանկեն բարձրացրել ես քո մոմենտով, ու այսքանից հետո հլը նշաձողից ես խոսում և նախկինների թողած ժառանգությունից։ Հիմա որ ասում ա, այս թեման էլ ասենք էլի, ասում ա, միջազգային հանրությունը ասում ա, Ադրբեջանը կարում էր ասել ոչ, այն Ալիևի վրա ճնշում էր անել, իսկ Հայաստանը չէր կարում ասել ոչ։ Միջազգային հանրությունը ասում ա, բաներ էր առաջարկում, ասում Ադրբեջանը ասում էր ոչ, իսկ Հայաստանը չէր կարի ասել ոչ։ Հիմա մոտի կարի ասեմ, Նիկոլ։ Բա որ Հայաստանը, ի դեմը Սերժի, ոչ չէր կարում ասել ու չէր ասել, դու որտեղից հայտնվեցիր իշխանության, քեզ խի բերեցին իշխանության, քեզ ոնց բերեցին իշխանության, կարողավ սյոտիկի Սերժը մի քանի լուրջ ձյաձյաներին հրաժարվելա Արցախը տալուց, հողերը հանձնելուց առանց Արցախի կարգավիճակի հստակեցման, առանց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մեխանիզմների հստակեցման, կարողա, բայց գեոպոլիտիկ կոնսենսուսը քո շուրջ որ կար 18 թվականին, էդի դու տենց բան էիր, Ալեն Դելոնն էիր, Միքելանջելոյի Դավիթն էիր, ես իմ Վեներա Միլոսկան էիր, թե պրոստը Վեներա էիր, ով էիր դու որ տենց սաղ տենց քեզ, իսկ կարող եմ սյոտըքի Հայաստան ասելա չէ որոշ շրջանակներից, որոշ եկած առաջարկություններին, ու դրամար քեզ բերեցին ժողովրդին օգտագործելով, խապելով, տեխնոլոգիաներով, շարկելով և այլն քեզ բերեցին իշխանության։ Հը, Նիկոլ։ Ժորջան, արդեն ժամից ավել խոսում ենք, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար, էլի բազմաթիվ բաներ կա ասելու, այսօր էմոցիաների ձատ լիքը բովանդակություն կար ձեզ, լիքը փաստեր ու փաստարկներ, լիքը արգումենտներ, մի մաստել էլ չեմ աստերի անդրադառնամ, այն ինչի կարիքը կունենաք իմա խոսքի մեջի համոզվելու հղումների, ինֆորմացիայի, փաստաթղթերի, վիդեոների և այլն գրեք ամազնական նամակով կամ տակը, այս պոստի տակ կփորձենք սաղշարել։ Ուզում էի նաև մաքրվենք մենք ես Նիկոլի այսօրվա թարախներից, ոչ միայն շաբաթ-կիրյակին, շաբաթ-կիրյակի ու շաբաթ-կիրյակի չկա մեր երկրում, արդեն 2.5 տարի է, այլ ապրիլի 24-ն է մոտենում, ուզում էի գոնե մի քիչ ես թրքական գարշահոտ, պատուհանները բացեի, ես թուրքի հոտը դուրս գար մեր ուղեղներից, ես ազգային ժողովում երեքօր Նիկոլա խեղ տեղանք ու Նիկոլա վեցնոցը խեղ տեղանք իրանց այդ գարշահոտությունից, ես եթերը նաև դրա համար էր, մաքրվի մի քիչ օդը, սկվազնյակ արեցինք, մի քիչ մաքրեցինք, թարմություն բերեցինք, կապի մեջ, շնորհակալ եմ։